են, սա արդեն պատրաստի փաթեթային լուծում է։ Խաղահրապարակը երբ է կառուցվել։ Դուք եղել եք մեկ անգամ, պարոն վարչապետ, երևի անցյալ տարի էր։ Բայց երբ է կառուցվել։ Կլինի մոտավորապես 5 տարի է։ Հա։ Հա, ճիշտ այն հանդիսությունների սրահի հետ, հա։ Ահա, հələ տեսեք, վերջին տարիներին Ալագյազում հələ ինչքան գործ ենք արել։ Հանդիսությունները արել ենք։ Դա դաշտը արել ենք, մանկապարտեզը արել ենք, դպրոցն էլ պիտի կառուցենք, ճիշտ է։ Կառուցում է Ռոման Մարգարյան։ Հա, Ռոման Ամոյանի, Ռոմանը բան արա, չեմպիոն դարձավ 5-րդ անգամ։ Երբ ենք հիմնարկեք անում այդ առիթով։ Շաբաթ օրը ուզում ենք անել, չգիտեմ։ Ստեղ է տարածքը։ Այն տեխնիկաները, որ աշխատում են, հիմա այդ Հա, հոյակապ է։ Մենդետի հին մանկապարտեզ։ Ահա, Ռոման ջան, դպրոցն էլ, չէ, Մալխասը, Ռոման էլ Մալխասը էլ։ Դպրոցն էլ կգանք։ Հələ տեսեք, այս մի բնակավայրում ինչքան գործ ենք արել ու կարևոր է, որ սենց դպրոցը որտեղ է իսկ։ Դպրոցը Այն այա, պարոն վարչապետ, ես դառնում եմ մի հատ Էս գիտեք ինչ լավ բան է։ Էս միտեղ կենտրոնացվածությունը այնքան մեծ էֆեկտ է։ Իհարկե։ Շատ լավ։ Դե գնանք պարզ աստեղ ստանդարտ նախագիծ է, որը անգիր գիտենք եւ նորմալ արվել է։ Ինչ կար, որ պիտի նայ, հա, ստեղ սրահ կար, դահլիճ կար։ Դահլիճը մոտ կա, հա, այսպես։ Դահլիճն էլ նայենք, դահլիճն էլ նայենք ու գնանք։ Որտեղ խմբային սենյակները արդեն պարզ է։ Էս է դահլիճը։ Հոյակապ նախագիծ է, հոյակապ։ Որտեղ զրոյից ենք անում, եկեք սրանից անենք, ուրիշ բան չմտածենք։ Ու իհարկե հող ունենք, էլ որովհետև տեղ կա, որ զրոյից ենք անում, հող չկա, ստիպված 2 հարկ ենք անում, 3 հարկ ենք անում։ Մի քիչ ապաստարանի նախագիծը ձևափոխենք։ Հա, ճիշտ է, կա։ Օգտագործել, ոնց որ պարոն Սևակում էր ստացվել, տենց Հա։ Իմիջիայլոց այդ գաղափարը տենց չէր ծագել, ոնց որ որտեղ մանկապարտեզը ապաստարանով է եւ տենց տարածք կա, բոլոր համար մայրիկների համար մի ծրագիր մշակենք եւ համայնքներին առաջարկենք, որ համայնքները անեն։ Շատ լավ կլինի։ Այսինքն երեխեք ստեղ են, իրանք էլ կապ ունեն տարածքի հետ։ Ես թվում է կստացվի մի բան մտածել։ Մի րոպե, այս ջեռուցման համակարգն է։ Ահա։ Հələ տեսեք, ես էլ ինչպես ասում են կածելնին է։ Սենց կածելնիներ, սենց ասում եմ, ես էլ ինչպես ասում են կածելնին է։ Սենց կածելնիներ երբ ենք տեսել վերջին անգամ։ Հա, մազութը բառերը կախած կածելնին։ Այդ կածելնիներն է փչացրիք էլի։ Հա, պարզ է։ Մի րոպե, էլ ինչ կա, ու խմբասենյակներ, չէ, ուրիշ բան չկա։ Պարզ է։ Խոհանոցը տեսանք, դահլիճը տեսանք, կածելնին տեսանք, խաղահրապարակը տեսանք։ Կհասցնենք, բայց օբյեկտիվորեն, հա։ Հա, պետք է հիմնարկեք։ Կարծեմ Ռոմանը մարզիչն է, չէ՞, Մալխասի։ Շատ ուժեղ մանկապարտեզ ա եղել։ Ավտոյի հարցն էլ կլուծենք։ 2 րոպե, եղբայր, չէ, ժամանակի մեջ ենք, ոնց։ Եկել էի ազգային ժողով, ձեզ նամակ էի բերել։ Ինչ թեմա, եղբայր։ 2025 թվին Ամսի 16-ին։ Էսա օգնականը ստեղ է, կմոտենա։ Հա, կմոտենա, հարցերը կլուծենք։ Իսախան, ինչ հարց։ Նամակ եմ տվել, Հա, կարդացեք եղբայր, Ալան Շամիլ։ Իմ օգնականն է։ Այո, Տվել եք ընկերոջ Վարդանյան Վազգենի հարն եմ, շնորհավորում եմ ամեն ինչի գնդապետ Վարդանյան Վազգենի հարն եմ, շատ ուրախ եմ։ Ավտոյի հարցը դուք Կանաչ ճանապարհ եւ հաղթանակ։ Ասեք, եղբայր։ Ուրեմն ես 2001 թվին տուն եմ գնել, 32 տարի է, որ մեջ ապրում եմ այդ տան մեջ։ Տերը մահացել է, ում անունով է պասպորտով, բայց կնիկը լիազորագիր է ինձ տվել, անժամկետ։ Հիմա ուր գնում եմ, Բա որ առել եք, քիչ եք ձևակերպել դե վախտին ժամ։ ֆինանսի պատճառով էր, ֆինանս բան չէր։ Շատ լավ։ Չէր եղել։ Համեցեք։ Գագիկ, մի հատ իրա տվյալն էլ վերցրու։ Նաբերդ գյուղի բնակիչ եմ, գյուղտեխնիկայից կոմբայն եմ առել, մեկ էլ մի հատ տրակտոր։ Վարչապետի։ 2007 թվին իմ անփդության պատճառով չեմ պասպորտ հանել։ Մնացել է հարի իմ։ Տեխնիկա։ Հա, տեխնիկան, պասպորտ չունիմ։ Գնացել եմ Ինչ մրոները, Ինչա պետք անել։ մի հատ մագագրեք վրեն, որ պասպորտ տանել ինձ, պարոն Փաշինյան։ Տեն չի լինի։ Բա ո՞նց կլինի։ Չգիտեմ ոնց կլինի։ Էս Գնացել եմ մրոները, գնացել եմ, Այ, եղբայր։ Լավ ասիր, մի հատ մակագրի վրա։ Բարի, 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 առողջություն ենք ցանկանում քեզի։ Շնորհակալ եմ, եղբայր։ Բարի աշխատանք։ Ջամալը, ես Ծաղկաբիթում շուն եմ նվիրել։ Հա, բան, Ամպիկը, Ամպիկը հիմա մեր տանն է։ Իմանամ սաղ, Հա, բա ոնց է, չնայած հանդացել է հիմա, բայց լավ է, մեր շատ շատ լավ շուն է, շատ Մահմուդովը սիրում իմ եմ։ հորողբերն է, մենք իրար Ուրախ եմ։ կողքին ենք, ձեր կողքին ենք, պարոն Շնորհակալ եմ, Փաշինյան։ Ձեզ բարի ճանապարհ։ Լավ է, շատ լավ շուն է Ամպիկը, այս հենց շուն է։ Նամակ եմ տվել։ Հա, փորձ։ Մի հատ հույսս դուք եք մնացել, պարոն։ Ժողովուրդ ջան, բայց հիմա ես ուզում եմ նաև մեր էլեկտրոնային փոստով նամակագիրներն էլ դիմեմ։ Հիմա արդեն ես աշխատում էի մաքսիմալ անեմ, որ անձամբ, բայց հիմա էլ հնարավոր չէ, այնքան նամակ կա, անձամբ կարդալ չեմ կարողանում։ Ուզում եմ Պարոն խոստովանել։ Փաշինյան, ձեր նամակի պատասխանն եկել է, տեղից փոխպատասխան դոնորն է կա, ուզում ենք Կնայենք, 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 կնայենք։ Պարոն վարչապետ, շնորհակալ ենք, այս հարցով շատ շատ եմ Ասեցինք, պայմանավորվեցինք, կկարգավորենք։ Հա, շատ շնորհակալ։ Համայնքը ֆինանսավոր Շնորհակալ ենք կատարածի համար։ Մենք մի բան կմտածենք, համայնքը կշարունակի։ Ձեզ պարոն վարչապետ, մի հատ խնդրանք էլի մեռնեմ ջանիդ։ Էս մեր պրավեկի հարցը ոնց անենք, մեռնեմ քեզ։ Ես 27 տարի ճանշին եմ աշխատել։ Ճան բաժնի վարորդ եմ եղել։ Եղբայր, խմած ես եղել։ Գշերվա ժամի 3-ին Խմած գործը ես եղել։ վերջացրել, հա, եկել ենք Խմած ես գործի եղել։ տեղ երկու Ես դրա համար բաժակ գիտես, գիտես ինչ եմ արել ես դրա համար։ Ընդհանրապես ալկոհոլ չեմ օգտագործում, որ չզրկեն ինձ։ Հիմի չենք օգտագործում։ Գշերվա ժամի 3-ին։ Ես ոնց գցել բռնել եմ լուծումը Չէ, հետա։ մի հատ Ընդհանրապես բաներ կա, ալկոհոլ չեմ բաներ կա օգտագործում։ ներելի է, բաներ կա աններելի, էլի մեռնեմ ջանիդ։ Ներելի բաներ կա, որ որ հանցագործը պատժվի, 4 տարի 27 տարեկան տղայից մեքենայի տակ են գցել։ Դատավարական կազմը մի քիչ անփույթ է աշխատում։ Կնայենք։ Գործին ընթացք։ Պարոն վարչապետ։ Լավ, լավ։ Պարոն Փաշինյան, մի հարց ունեմ ձեզ, կարելի է։ Համեցեք։ Ֆուտբոլի դաշտի համար եմ ուզում ասեմ ձեզ։ Որտեղ? Ստեղ կա։ Ջամշլու գյուղում էլի։ Ջամշլու գյուղում։ Եթե կարելի է, էլի։ Մենք ունենք ծրագիր 100 կոմբինացված մարզադաշտերի նկատի կունենանք։ Հա։ Ջամշլու, Խուդացյան, այ Խուդացյան։ Խուդացյան, գնաց Խուդացյան, այ եղբայր։ Ջամշլույում էլ նկատի ունենանք բանի, հա եղբայր, ասա եղբայր։ Ծաղկոտ համայնքի Գեղաձոր բնակիչ եմ, Հա։ լիճ ենք ուզում։ Կա, Լավ եք, ծրագրի մեջ, ասֆալտը լիճ է։ սարքել եք, շատ գոհ է, գազը։ Այդ լիճը շատ կարևոր է, տեղը Ինչ ունենք։ լիճ է։ Մեր վարչականը։ Նախագիծը կա, այդ պարոն Խուդաթյանն էլ Դե տեսել է, կնայենք, հա։ որ նախագիծը կա։ Գնացինք ժողովուրդ ջան, լավ եղեք։ Միջին նորոգել են ապարանից դե։ Ապարանից դե։ Տեսեք հիմա եղանակը թույլ չի տալի բանը։ Շատ լավ, շատ լավ։ Հա ջան, ասա։ Երեխեն հաշմանդամ է։ Բարև եղբայր։ Եթե կարաք մի բանով օգնեք էլի։ Եղբայր, հիմա նախընտրական շրջան է, չեմ կարա տենց բարեգործական խոստումներ տալը նույնիսկ չի կարելի, օրենքով արգելվում է։ Պարոն վարչապետ։ Հա ջան։